Մի քանի կարևոր տեղեկություններ այս ժամի համար Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը շնորհավորել է Անդրեյ Սիբիգային Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Մեջբերում եմ, ակնկալում եմ մեր ներգրավվածությունը եւ համագործակցությունը Հայաստանի եւ Ուկրաինայի հարաբերությունների հետագա զարգացման գործում, գրել է Հայաստանի արտգործնախարարը X-ի միկրոբլոգում։ Արարատ Միրզոյանը նաեւ շնորհակալություն է հայտնել Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբային տարիների կառուցողական համագործակցության համար։ Բուենոս Այրեսից հղած իր հաղորդագրությամբ միջազգային քրեական դատարանի առաջին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն տեղեկացնում է, որ սեպտեմբերի 9-ին ժամանելու է Հայաստան ամենայն հայոց հայրապետի եւ ճշմարտություն ու արդարություն կենտրոնի հրավերով։ Շնորհակալություն հայտնելով հրավիրող կողմերին, Օկամպոն հավաստիացնում է, որ ամբողջ աշխարհում ծավալվել է նոեմբերին Բաքվում կայանալիք կլիմայական փոփոխությանը նվիրված COP29-ի համաժողովին ընթരാջ հանուն բռնագաղթված Արցախային վերադարձի, հանուն Բաքվի բանտերում պահվող հայ գերեվարվածների ազատության եւ հանուն Հայաստանի անվտանգության սկիզբ առած միջազգային շարժումը, ընդգծելով շուրջ 30 երկրների պետական, հասարակական եւ լրագրողական հանրույթների ներկայացուցիչների, ինչպես նաեւ հայկական համայնքների ու կազմակերպությունների ղեկավարների մասնակցությունը։ Միաժամանակ գլխավոր դատախազը եւս մեկ անգամ անհրաժեշտ է համարում COP29-ի համաժողովի նախաշեմին եւ ընթացքում պատրելու Իլհամ Ալիևի դիմակը, բացահայտելու նրա ցեղասպան նկարագիրը, կաշարքով մարդկանց խաբելու, հալածանքներով եւ բռնությամբ իր քաղաքական հակառակորդներին, ընդդիմադիր գործիչներին ու լրագրողներին հալածանքների ենթարկելու բռնատիրական էությունը։ Օկամպոն հարցականի տակ է դնում համաժողովը Բաքվում կայացնելու որոշման նպատակահարմարությունը, անգամ նկատի ունենալով այդ երկրում վառելանյութի արտահանմամբ երկրագնդի տաքացմանը նպաստելու փաստը, որը ծաղր է իբր կլիմայական վտանգները չեզոքացնելու ադրբեջանական մարդասիրության նկատմամբ։ Թուրքիայի արտահանողների ասամբլեայի հրապարակած տվյալների համաձայն թուրքական ընկերությունները ըստ երևույթին շրջանցում են Իսրայելի հետ առևտրի արգելքը, այն իրականացնելով Պաղեստինում, գրում է Turkish Minute-ը։ Տվյալները ցույց են տալիս 2024 թվականի առաջին 8 ամիսների ընթացքում դեպի Պաղեստին արտահանման 423% աճը, ընդ որում միայն օգոստոսին արտահանումը աճել է ավելի քան 1150%-ով։ Այս աճը ենթադրություններ է առաջացրել, որ ապրանքները Իսրայել են հասնում Պաղեստինյան մաքսային համակարգի միջոցով։ Մայիսին Թուրքիան դադարեցրել էր ուղիղ առևտուրը Իսրայելի հետ՝ ի պատասխան Գազայում Իսրայելի ռազմական գործողությունների վերաբերյալ ներքին քննադատության։ Այնուամենայնիվ, տվյալները ցույց են տալիս, որ նախկինում Իսրայելի համար նախատեսված ապրանքներն այժմ տեղափոխվում են Պաղեստինյան տարածքներով։ Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովն առաջին անգամ արձագանքել է Ֆրանսիայում իր դեմ ներկայացված մեղադրանքներին, նա իր գլխավոր նպատակը համարել է պայքարը Telegram-ում հանցագործների դեմ եւ ընդգծել, որ սխալ էին իրեն մեղադրել Messenger-ի երրորդ անձանց կողմից կատարված հանցագործությունների համար։ Դուրովը հայտնել է, որ Telegram-ը պատրաստ է ձեռնարկել լրացուցիչ միջոցներ հանցավորության դեմ պայքարելու ուղղությամբ։ Դուրովը նշել է, որ Փարիզի ոստիկանությունը 4 օր հարցաքննել է իրեն։ Նա զարմացած է Ֆրանսիայի իշխանությունների պահանջներից, նշելով, որ Telegram-ը Եվրամիությունում ունի ներկայացուցիչ, որը պատասխանում է հարցումներին, եւ Ֆրանսիայի իշխանություններն ունեն բազմաթիվ միջոցներ անձամբ նրա հետ կապ հաստատելու համար։ Ուկրաինայի զինված ուժերը Դոնեցկի մարզի Պոկրովսկի ուղությամբ կանգնեցրել են ռուսական բանակի առաջխաղացումը, CNN-ին ասել է զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին։ Վերջին 6 օրվա ընթացքում հակառակորդը ոչ մի մետր առաջ չի գնացել Պոկրովսկի ուղությամբ, ասել է Սիրսկին Կուրսկի շրջանում ուկրաինական եւ ռուսական բանակների արճակատման առաջընթացի մասին։ Օգոստոսի վերջին Պատերազմի ուսումնասիրման Ամերիկյան ինստիտուտը հայտարարեց, որ ռուսական զորքերը Դոնեցկի մարզում այս ուղությամբ մարտավարական նշանակալի հաջողությունների են հասել։ Սեպտեմբերի 1-ին Մեծ Բրիտանիայի Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ռուսական ցամաքային ուժերը բարձր հավանականությամբ գտնվում են ռազմավարական նշանակության Պոկրովսկից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարը Կուրսկի գործողությունը հաջողված է համարում, քանի որ, ինչպես նշել է, այն նվազեցրել է հակառակորդի հարձակման վտանգը։ Նրա խոսքով Ռուսաստանը ծրագրում էր հարձակվել Ուկրաինայի վրա Կուրսկի շրջանից։
Միջազգային քրեական դատարանի դատախազ Հարիմ Հան, Կարիմ Հանը հարցազրույց է տվել BBC-ին, անդրադառնալով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նկատմամբ միջազգային քրեական դատարանի կողմից ձերբակալման օրդերի տրամադրման որոշմանը. Միջազգային քրեական դատարանը 2023 թվականի մարտին ձերբակալման օրդեր էր տվել Պուտինի և Ռուսաստանի մարդու իրավունքների բանձնակատար Մարիա Լվովա-Բելովայի նկատմամբ, նրանց մեղադրելով Ուկրաինայում իրականացված ռազմական հանցագործությունների մեջ. Հանը պարզաբանել է, որ Ռուսաստանը ներխուժելով Ուկրաինա այլևս չթողեց այլ ընտրության հնարավորություն։ 2021-ին Ուկրաինայի գլխավոր դատախազը դիմել էր Հանին, պահանջելով հետաքննել Ռուսաստանի գործողությունները։ Հանի խոսքով, երբ այցելել է Ուկրաինա, ականատես է եղել ավերածությունների, լսել մարդկանց վկայությունները, այդ թվում Պուտինի և Լվովա-Բելովայի հայտարարությունները, օրենքի ամբողջ խստությամբ գործելը արդեն դարձել է անխուսափելի։ Չնայած Ռուսաստանը չի ճանաչում միջազգային քրեական դատարանի իրավազորությունը, Պուտինը ստիպված է եղել հրաժարվել Ռոմի ստատուտը վավերացրած երկրներ այցերից, օրինակ նա 2023-ին չմեկնեց BRICS-ի համաժողովին, չնայած որ Հարավաֆրիկյան Հանրապետությունը չէր պատրաստվում նրան ձերբակալել։ Ռուսաստանի նախագահը այս շաբաթ այցելեց Մոնղոլիա, որտեղ ըստ միջազգային քրեական դատարանի նա պետք է ձերբակալվեր, բայց Մոնղոլիայի իշխանությունները անտեսեցին օրդերը։ Հանը նշում է, որ Մոնղոլիան պետք է բացատրություն տա, թե ինչու անտեսեց միջազգային քրեական դատարանի որոշմանը։ Լրագրողի այն հարցին, թե Հանը հավատում է, որ Պուտինը երբևէ կհայտնվի միջազգային քրեական դատարանի առաջ, նա նշել է, որ օրինակ բերելով նախկին Հարասլավիայի տրիբունալի փորձը, երբ ձերբակալության օրդերները ծաղրանքի ենթարկող նախագաներ ի վերջո կանգնեցին դատարանի առաջ, Հանը ընդգծել է, որ պատմությունն ապացուցել է, որ ցանկացած ղեկավար, ով չարաշահում է իր իշխանությունը, իր կյանքը ավարտում է սահմանափակ ազատությամբ։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարար Հարլենդը հայտարարել է, որ քրեական վարույթ է նախաձեռնվել Ռաշա Թդեի երկու աշխատակցի՝ Կոնստանտին Գալաշնիկովի և Ելենա Ավսանայևսկայի նկատմամբ։ Նրանք կասկածվում են փողերի լվացման և օտարերկրյա գործակալի գրանցման մասին օրենքի խախտման մեջ։ Մամուլին հայտնի է դարձել, որ խոսքը 10 միլիոն դոլարի մասին է, որը Ռաշա Թդեը ներդրել է Թենեսի նահանգում գրանցված Տենետ մեդիա հարթակի մեջ։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանամետ հանրային կարծիք ձևավորելու և նախագահական ընտրություններում Դոնալդ Թրամփին աջակցելու նպատակով։ ԱՄՆ արդարադատության նախարարությունը բացահայտել է նաև Ռաշա Թդեի կողմից փաստացի վարձված բլոգերների ինքնությունը՝ Թիմ Փուլ, Դեյվ Ռուբին, Բենի Ջոնսոն, Լորեն Սաութերն, Թայլեր Հանսեն։ Նրանցից յուրաքանչյուրը սոցիալական մեդիայում 1 միլիոնից ավելի բաժանորդ ունի։ Թիմ Փուլը մամուլին ասել է, որ իրենք խապված են, քանի որ Տենետ մեդիայի ֆինանսավորման աղբյուրը գաղտնի է պահվել և իրենք չէին կարող կասկածել, որ աշխատում են Ռուսաստանի օգտին։ Այս աղմկահարույց բացահայտմանը զուգահեռ ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոն հրապարակել է ծավալուն զեկույց, որը նվիրված է Ռուսաստանի կողմից Իսրայելում իրականացվող տեղեկատվաքարոշչական ազդեցությանը։ Ամերիկյան հատուկ ծառայությունը բացահայտել է, որ այդ նախագիծն անձամբ ղեկավարում է Ռուսաստանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Կիրիլ Կոն։ Քարոշչությունը տարվում է երկու ուղղությամբ՝ ամրապնդել վարչապետ Նեթանյահուի հանրային հեղինակությունը ու ձևավորել ընկալում, թե Ռուսաստանն Ուկրաինային պատերազմ է մղում նացիզմի և բռնապետության դեմ։ Որքանով է դա հաջողվել կամ հաջողվում կամ իրականում ինչ օգտակարություն ունի Տենետ մեդիայի հարթակը Դոնալդ Թրամփի նախընտրական արշավում, հատուկ ծառայությունները և ԱՄՆ արդարադատության նախարարությունը կբացահայտեն երևի դատական գործընթացում, եթե իհարկե այդպիսին լինի։ Այս դեպքում էականը գերտերությունների, ազդեցիկ պետությունների միջև տեղեկատվական նորագույն տեխնոլոգիաների, կիբերմիջոցների, անգամ արհեստական բանականության կիրառմամբ տեղեկատվական, քարոշչական կամ հիբրիդային պատերազմի որոշ դրվագների հրապարակայնացումն է, որը հստակ ահազանգ է Հայաստանի և այդ կարգի այլ պետությունների համար։ Եթե ԱՄՆ-ն և Իսրայելը, որոնք կայացած բազմափորձ և աշխարհով մեկ շոշափուկներ տարածող հատուկ ծառայություններ ունեն, կիբերանվտանգության արդիական համակարգ ու զարգացած տեխնոլոգիաներ, բայց Պուտինի մեդիա իմպերիային հաջողվում է ճեղքեր գտնել և ազդել հանրային կարծիքի վրա, ապա կարելի է պատկերացնել, թե այդ առումով որքան թշվառ վիճակում է Հայաստանը և այդ կարգի երկրները, հատկապես հետխորհրդային։ Իհարկե Արևմուտքը և Իսրայելը ճերմակ աղավնի չեն, նրանք էլ իրենց հերթին ազդեցության սեփական հայեցակարգը, գործիքակազմն ու միջոցներն ունեն։ Ռուսաստանը իր տարածքում մի քանի սոցիալական ցանցեր արգելափակել է, ի դեպ վերահսկում են բջջային կապի բոլոր հավելվածները։
Զրուցելու եմ Հիրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Հիովանիսյանի հետ։ Ողջույն պարոն Հիովանիսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Հիովանիսյան, ուզում եմ հարցնել, իսկ Հայաստանը որևէ մեկը զբաղվում է Հայաստանի տեղեկատվական քարոշչական անվտանգության հարցերով։ Գիտեք, որևէ մեկը զբաղվում է, բայց արդյոք պետությունը կազմակերպված ձևով զբաղվում է, ցավոք սրտի ոչ։ Եվ ցավոք սրտի մենք այստեղ տեսնում ենք անվտանգության առումով լուրջ բացեր։ Եվ վերջո, գիտեք, երբ որ մենք խոսում ենք ռուսաստանյան քարոշչության մասին, երբեմն լսում ենք հակապաստարկ, որ դե ինչքան ուզում են քարոզեն, մեկը Հայաստանի հանրությունը իրանց մեծ հաշվով չի սիրում ու առաջկայում չի էլ սիրելու։ Արձանագրելով, որ այս պնդումը ինքնին այդքան էլ ճիշտ չի, առաջկայում չի սիրելու արտահայտությունը, որովհետև քարոշչությունը ժամանակի ընթացքում կաթիլ-կաթիլ կարող է գործանալ։ Բայց նաև ես ուզում եմ ասել, որ ռուսական քարոշչությունը Հայաստանում իհարկե դրա հոգեբանական կողմն էլ կա, իշխանություններին վիրավորում, հայազգին վիրավորում, չգիտեմ, հիմա փորձում Բաղդումյոս միացել ադրբեջանական այդ գծին, որ Բաղդումյոսին ուզում են դարձեն բան իրանց մոռացա վերջը ադրբեջան այս կրոնական առումներով ներողություն այս թեոլոգիական տերմինաբանությունից բավականին թույլ մարդ եմ հասկանալի պատճառներով, բայց այս ամբողջ արշավը, որ արվում է, դա դեռ մի կողմ դրված, ռուսական քարոշությունը կոնկրետ վնասներ է հասցնում Հայաստանին։ Կոնկրետ վնասները արտահայտվում են մի քանի բանով։ Առաջինը դա այն է, որ ուղղակի թշնամացնում են հայ և ուկրաինացի ժողովրդների։ Ուղղակի թշնամացնում են, էլի։ Եվ դա բերում է իր վնասակար արդյունքների։ Երկրորդը դա այն է, որ փորձում են տպավորություն ստեղծել, որ Ռուսաստանը շատ հզոր երկիր է, և եթե նույնիսկ Ռուսաստանը չես սիրում, Ռուսաստանից պետք է վախենաս։ Եվ դա իր հերթին ազդում է հանրային կարծիքի վրա, դա իր հերթին ազդում է պետական քաղաքականության վրա, և սենց ասած զերծ է պահում Ռուսաստանին ոչ հաջող քայլեր անելուց։ Եվ վերջինը դա այն է, որ ուղղակի օրինակ զինված ուժերու բարեփոխումների վրա է շատ բացասական ազդեցություն ունենում։ Տեսեք, զինված ուժերում հիմա ռուսական մոդելից դանդաղ բոլոր խնդիրներով, բայց անցում է կատարվում օրինակ կառավարման ամերիկյան համակարգի, զենք զինամթերքի, սկսած տրամաչափից վերջացրած հազարավոր բանով արևմտյան մոդելների։ Բայց զինված ուժերում եթե նայենք, մենք կտեսնենք, որ շատ ուժեղ է ռուսական քարոշչության ազդեցությունը, և զինված ուժերում շատ սպաներ, որոնք պետք է մասը կազմեն այս բարեփոխումների, որոնց մեկի իհեճուկս կարասանես, երկրորդին իհեճուկս, բայց ընդհանուր սենց սպայ կազմ մեծամասնությանը իհեճուկս չես կարա բարեփոխում անես, հա, այդ չի ստացվելու։ Այդ սպայակազմը համարում է, որ ռուսական զենք ավելի լավն է, որ ռուսական բանակ ավելի էֆեկտիվ է, որ ռուսական, չգիտեմ, ամեն ինչ ավելի լավն է։ Այս եւ դա օրեցօր քարոշչությունը բանանում, այդ թվում օրինակ փորձելով տպավորություն ստեղծել, որ իրանք Ուկրաինայում հաղթում են, ու իրանք, չգիտեմ, Ուկրաինայում առանձնապես չեն էլ կռվում, ձեռի հետ են կռվում, բան էլ։ Այդ սաղ քարոշչությունը եւ այդ սաղ քարոշչությունը ունենում է այս ազդեցությունները։ Կներեք, դեպքը եղել, որ մի մեզ շատ բարեկամաբար տրամադրված եվրոպական երկրից եկել էին, այսինքն կարելի ասել, Ֆրանսիայից եկել էին ռազմական ինստրուկտորներ, որոնք շատ կարևոր հմտություններ էին փոխանցում բանակի տարբեր ստորաբաժանների որոշ ծառայողներին, և այդ ինստրուկտորներին մի բարձրաստիճան սպա ասում է, հա, դե եկել սենց սովորացնում, բան եք անում, մեկը ռուսական ամենա հզորն ամենալավն է, հա, իսկ այդ, հա, ես այլ պիտի ասեմ, մի անգամ ձեր եթերում ասել եմ, իսկ այդ ինստրուկտորների եւ առհասարակ Հայաստան ռազմական օգնություն ցուցաբերողների ամենամեծ մտավախությունն է նա, որ կարող է օգնությունը ցուցաբերեն, հետո Հայաստանը գնա, չգիտեմ, հապկի այդ հարաբերությունները վերականգնում, այդ հմտությունները կամ այդ զենք զինամթերքը կամ տեխնոլոգիաները Ռուսաստանի հետ կիսվի, և այդ պայմաններում, երբ որ ինչ-որ մի
համատաբար բարձրաստիճան սպա ինստրուկտորները ասում է, հա դե ռուսական, ու ինքը հավատում է նրան, ինչ որ ասում, ասում է, հա դե ռուսականը մեկը ավելի լավն է, կոնկրետ վնասար ռեֆորմներին, կոնկրետ վնասար, թե այդ ինստրուկտորները վերադառնալու են իրենց երկիր, ասում են, յուրօք այնտեղ գնացել ենք, սենց բաներ ենք լսում։ Լավ, սա ազգային անվտանգության հարց է, սա Հայաստանի համար էքզիստենցիալ նշանակություն ունեցող հարց է, ինչ անել։ Իհարկե, եւ այդ քարոզչությունը, գիտեք, Հայաստանում առհասարակ մենք հետազոտություններ չսիրող ոնց որ թե ազգ ենք, եւ այս առումով հետազոտությունները քիչ են, բայց կա նման հետազոտություն արված Բուլղարիայում, որը ես ձեզ ասեմ ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, եւ Բուլղարիան տեսել են, որ բանակի շրջանում ռուսական քարոզչությունը շատ ավելի էֆեկտիվ է, քան թե հասարակությունը, որտեղ տեսել են, որ հասարակությունում ռուսական քարոզչությունը այդքան էֆեկտ չի ունենում, այնպես վախնալու բան չկա, հետո մի հատ առանձին մի ՀԿ արել էր հետազոտություն բանակում, իրենց բանակում, եւ պարզել էր, որ ռուսական քարոզչության ազդեցությունը շատ ուժեղ է, տարբեր պատճառ, որտեղ իրանց սիստեմն էլ, իրանց զինված ուժերի սիստեմն էլ հիմա է ՆԱՏՕ դառնում, բայց ժամանակին էլի ռուսական սիստեմներ, շատ սպաներ Ռուսաստանում սովորած եւ այլն, այդ ամեն ինչ ունենում է իր ազդեցությունը։ Մեր մոտ էլ, երբ որ հաշվի ենք առնում, թե սպաների ինչի է զինված ուժերի վրա ավելի մեծ ազդեցությունը, թեև նորից վիճակագրություն չկա, ինձ որ հարցնեք, որտեղից ինձ այդ տվյալները, պետք է ասեմ, իմ տպավորություններն ա դա, հա, տակը վիճակագրություն բան չունեմ ցավոք, ոչ մեկ չունի, բայց նույնիսկ, այսինքն, պատճառները որ նայենք, պատճառները ակնհայտ են, այս բոլոր զինվորականները հիմնականում Ռուսաստանում սովորած, այդ ռուսաստանի մշակույթը բան, եւ դրա համար իրենք ավելի շատ են, իրենց համար շատ ավելի ընկալելի է ռուսաստանյան քարոզչությունը, շատ ավելի, ոնց ասեմ, ինչ որ առումով հոգեհարազատ է, ինչ որ առումով wishful thinking-ին իրենց կարող է բռնում, այսինքն սա կա եւ այդ պատճառով հենց զինված ուժերում ռուսական քարոզչության ազդեցությունը շատ վտանգավոր է եւ վնասակար է։ Եվ առհասարակ ես չեմ, գիտեք, մենք էս ամեն ինչ ենց ենք քննարկում, ոնց որ քննարկենք ինչ որ մի անկախ լրատվամիջոց, փակել թե չփակել։ Մենք խոսում ենք քարոզչամիջոցների մասին, լրատվամիջոց չեն, քարոզչամիջոցը։ Ես հիշում եմ դեռ տարիներ առաջ Էմանուել Մակրոնը, այն ժամանակ մեղմ ասած այսպիսին չէին Ռուսաստան արևմուտք հարաբերությունները, Էմանուել Մակրոնը նախընտրական քարոզարշավի ժամանակ հրաժարվեց պատասխանել Սպուտնիկի ու Ռաշա Թուդեյի հարցերին, ասելով, որ ինքը պատասխանում է միայն լրագրողների հարցերին եւ ոչ քարոզչամիջոցների ներկայացուցիչների հարցերին։ Սա պետք է արձանագրել, որ քարոզչամիջոց են եւ իրանք այդտեղ արգել են փակել, վնասակար գործունեություն իրան նկարացնում։ Կներեք, հիմա այստեղ կար Հայաստանում կար ադրբեջանական լրատվամիջոց գործի։ Պատկերացնու եք, ադրբեջանական պետական լրատվամիջոց սկսի Հայաստանում գործել, չի կարա, չէ՞, բայց ռուսականը թողում։ Ռուսականը շատ ավելի, ադրբեջանականը որ գործի, այդքան վնաս չի կարողանալ, դա ինչքան որ ռուսականն է հասկանա։ Դե թողնում են նա համար, որ ռուսական լրատվամիջոցներով մեզ հասանելի լեզվով տարածվեն ադրբեջանական նարատիվները։ Դանիել, մենք կարող ենք հիշել օկուպացված Շուշիում վերջերս կազմակերպված ամրանը երկրորդ այսպես կոչված մեդիա ֆորումին, որտեղ Ալիևը նստել էր եւ հակահայաստանյան նարատիվներ էր գեներացնում, այնտեղ այն ռուսական լրատվամիջոցները, որոնք Հայաստանի հանրապետությունում ակտիվ գործունեություն են ծավալում, այնտեղ ներկա էին իրենց տնօրենների, փոխտնօրենների, խմբագիրների մակարդակով հերիք, չէ՞, մի հատ էլ այդ նարատիվները իրենք էին շրջանառում, բայց Հայաստանի արտգործնախարարությունը որևէ ասելիք չունի այդ լրատվամիջոցներին։ Այդ չի, ես պետք է մնալ, այդտեղ պետք է պահանջել իշխանություններից, պետք է պահանջել, որտեղ սա հերթական պրավալն է, որ իշխանությունները անում են, սա ոչ թե զարմանալու առթալ, այո, բարձրաձայնելու եւ պահանջելու, եւ կարող են, գիտեք, այլ բան, այլ դրվակ դրել, հիշել, մենք երկուսս էլ պատերազմի ժամանակ տեսել ենք ռուսաստանյան, այն ժամանակ դեռ Z բլոգեր արտահայտությունը չկար, Z բլոգեր արտահայտությունը դրանց մի 2-3 տարի հետո հայտնվեց, բայց այդ Z բլոգերների գործունեությունը Ղարաբաղում պատերազմի ժամանակ, ես իմ աչքով տեսել եմ, ոնց համի բլոգեր նկարում, դա այդ պատերազմի ժամանակ չէր, դա արդեն ավելի ուշ էր, 21 թվականի նոյեմբերի 16-ին Իշխանասարի հատվածում կեսորանի մարտեր եղան, եւ հենց Իշխանասար գյուղի մեջ մի կարևոր ռազմական օբյեկտ կար, այդ կարևոր ռազմական օբյեկտը նկարեց ու հրապարակեց,
Ես իմ աչքով տեսել եմ, ոնց էր ինքը հոկտեմբերի 10-ին, նույն այդ Z բլոգերը 20 թվականի հոկտեմբերի 10-ին ադրբեջանցիք մտան Հադրուտ, նկարում էր բանակի սպեցնազի դիրքերը, հրապարակում եւ հետո այդ դիրքերի վրա ականանետային կրակեր գալիս։ Դե այո, մենք կարող ենք հիշել։ Դե ես ենեմ ասում, ինչ որ տեսել եմ իմ սեփական աչքերով։ Դե այո։ Վարգոն Զոներ, Ռուբթովներ, որոնք լրագրողական գործունեության տակ ինչ ասես են արել։ Այո։ Հադրութի ու Վիշխանասարի դեպքերը այս Վարգոն Զոյի մասին էր։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցը Սիրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսենն էր։ Այսքանով եզրափակում ենք մեր այս թողարկումը եւս, հուսամ այն ձեզ հետաքրքիր էր, մենք դեռ եթերում լինելու ենք, որպեսզի ներկայացնենք կարևոր զարգացումները։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։